Բարև ձեզ, Զարկերակ լրատվական կայքի եթերով որվա թեման հաղորդաշարն է։ Մենք շարունակում ենք հետևել Արցախում եւ մասնավորապես Լաչինում տեղի ունեցող իրադարձություններին։ Ես այսօր այդ թեմայով կզրուցեմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղևոնդյան։ Պարոն Ղևոնդյան, արդեն 8-րդ օրն է Լաչինի միջանցքը փակի, Արցախը հայտնվել է բլոկադայի մեջ։ Կարծիքներ կային, որ Ադրբեջանը երկար փակ չի պահի ճանապարհը, բայց այդուամենայնիվ շարունակում է չթուլացնել իրավիճակը։ Ընդհանուր առմամբ ինչ է կատարվում, ինչ է ի վերջո ուզում Ադրբեջանը։ Ակնհայտ է, որ ճնշում կա Հայաստանի վրա, ակնհայտ է, որ այդ ճնշումը իրականացվում է տարբեր ձևաչափերով, որոնցից մեկն էլ Բերձորի միջանցքի փակումն է։ Այս ճնշումը իրականացվում է թե Ադրբեջանի կողմից, թե ընդհանուր առմամբ ռուս-թուրքական համաձայնության ենթատեքստում, եւ այն թե ինչ են ուզում Հայաստանից գուցե ուղի իմաստով գիտեն, այսինքն ամբողջապես այդպես 100%-ով գիտեն միայն Հայաստանի Արցախի ղեկավարները եւ իհարկե այն մարդիկ, ովքեր այդ պահանջները ներկայացնում են, եւ բայց մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, թե ինչ է անհրաժեշտ Ադրբեջանին, ինչ է անհրաժեշտ Ռուսաստանին, Թուրքիային։ Մի կողմից անհրաժեշտություն կա Զանգեզուրի միջանցքի հետ կապված Հայաստանի համաձայնության, որը չի տրվում, մյուս կողմից անհրաժեշտություն կա ռուս խաղապահների միջազգային մանդատ տալու, որի հետ կապված էլ գուցե նման զարգացումներ կան, որպեսզի միջազգային հանրությունը տեսնի, որ մանդատի խնդիր կա, քանի որ մենք տեսնում ենք, որ թե Արցախից, թե Ռուսաստանից որոշ պաշտոնյաներ հայտարարում են, թե ռուս խաղապաները ուժ գործադրելու իրավունք չունեն, միջազգային մանդատ չունեն, այ եթե ունենային, կարող էին ուժ գործադրել։ Գուցե սա էլ մեկ այլ պահանջ է, ինչը փորձ է արվում շանտաժի միջոցով իրականացնել։ Վերջին օրերին նաև ի սկզբանե պարզեր, որ հայտարարվեց, որ պահանջը հիմնականում բնապահպանական է, այսպես ասած, կապված հանքերի հետ։ Մենք բացառենք այդ տարբերակը, իրոք դա կեղծ տարբերակ է, թե այդուամենայնիվ հանքային շարժգրվածություն այդուամենայնիվ կա։ Տնտեսական հարցը այստեղ կա, ուղղակի այն առաջնայինը չէ մեծ հավանականությամբ։ Մենք գիտենք, որ այդ հանքերի հետ կապված Ադրբեջանը որոշակի գործընթացներ դեռ տարիներ առաջ է իրականացրել, Կաշենի հանքը մասնավորապես վաճառվել է արտասահմանյան ընկերության, եւ կարելի է ասել, որ այստեղ տնտեսական հարցնել իհարկե կա, եւ փորձ է արվում Ադրբեջանի կողմից այսպես համակողմանի ճնշում գործադրել, հարցերի բազմաթիվ քանակ ներկայացնել եւ այդ հարցերի վերաբերյալ առաջընթաց ունենալ, բայց ես նորից նշեմ, որ մեծ հավանականությամբ գլխավոր խնդիրը, գլխավոր երկու կետերը, դրանք առաջինը եւ ամենակարևորը իհարկե Զանգեզուրյան միջանցքի հարցն է, եւ երկրորդը այդ խաղապահների մանդատ տալու խնդիրը, ինչը ավելի շատ Ռուսաստանին է հավանաբար պետք։ Ընդ որում, Հայաստանի վարչապետի հայտարարությունից էլ կարող ենք որոշակի եզրակացություն անել, նշեց Հայաստանի վարչապետը 3, եթե չեմ թե 3 չի առաջին օրը իր հայտարարության մեջ, որ Հայաստանի տարածքում որևէ արտատարածքային միջանցք չի լինելու։ Սա հավանաբար նշանակում է, որ դրա հետ կապված նորից խոսակցություններ կան եւ նորից ինչ-որ առաջարկներ են եղել։ Ձեր կարծիքով այս պահին բանակցություններ ընթանում են, եւ այդ բանակցություններին մասնակից է հայկական կողմը, թե իրադարձությունները ուղղակի կանգնած են այս փուլում։ Ռուսական կողմը հայտարարեց, որ բանակցություններն ընթանում թե Ադրբեջանի, թե Հայաստանի հետ, սա նշանակում է, որ ինչպես մենք արդեն ենթադրեցինք, Հայաստանին զանգեր են կատարվում, հանդիպումներ են լինում եւ առաջարկներ են ներկայացվում խնդիրը հանգուցալուծելու հետ կապված, և հավանաբար այդ առաջարկները ինչ որ կարմիր գծեր են տրորում, օրինակ միջանցքը, որոնց Հայաստանը համաձայնել չի կարող, այդ պատճառով էլ իրավիճակը դեռևս մնում է այսպիսին։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններին, չեմ կարծում, որ բանակցություններ են ինչ որ ընդհանում, ինչ որ ակտիվ գործողություններ իրականացնելու հետ կապված այս պահին կամ հաջորդ պահին։ Ավելի մեծ հույսեր ես կապում եմ այդ եվրոպական դատարանի հետ, որտեղ, որ մենք գիտենք, Հայաստանը դիմել է, եվրոպական դատարանը Ադրբեջանից պատասխաններ պահանջել, այսօր վերջին օրն է, երբ պիտի Ադրբեջանը պատասխան ուղարկի, արդեն հենց պահանջելու օրը գազամատակարարումը վերականգնվեց, այդ պատճառով ես ենթադրում էի, որ գուցե այսօր բացվի ճանապարհը, բայց հաշվի առնենք, որ Ադրբեջանը հայտարարում է, թե իրենք չեն նախաձեռնել, պաշտոնական Ադրբեջանը չի նախաձեռնել, դրանք մի խումբ բնապահպաններ են, ինչը որոշակի առումով այդպես սողանցքներ է, ուրեմն, թույլ տալիս Ադրբեջանի համար, որպեսզի նոր ձգձգեն այս իրավիճակը։ Պարոն Ղևոնդյան, միջազգային հանրությունը բավական շատ երկրներ արձագանքեցին, դատապարտեցին, ընդհանրապես
Դուք արդյունավետ համարում եք միջազգային հանրության արձագանքը հայտարարությունները, թե սա զուտ հերթապահ հայտարարություններն էին, որոնք թե նախկինում էին արվել, թե հիմա այն արվում։ Չէ, ճնշում իհարկե կա եւ այդ ճնշման մեջ քիչ չէ նաեւ Հայաստանի դիվանագիտության դերը, ինչը անհրաժեշտություն է ուղղակի, որովհետեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև 2020 թվականի նոյեմբերի 10-ից սկսած ընթանում է հիբրիդային պատերազմի սառը փուլերից մեկը, որի դեպքում օգտագործվում են բազմաթիվ միջոցներ, որոնք հնարավորություն են տալիս կողմերին միմյանց նկատմամբ ճնշում իրականացնել, ճնշումը մեծացնել ավելի, եւ այդ միջազգային հանրության արձագանքը, միջազգային հանրության հայտարարությունները այդ ճնշման ավելացման անընդհատ ճնշման տակ պահելու հնարավորություններից մեկն են Հայաստանի համար, ինչը Հայաստանը պետք է անընդհատ օգտագործի, անկախ նրանից դրանց արդյունավետությունը բարձրացածը, թե ինչպիսին է։ Նույնը անում է նաև Ադրբեջանը, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը եւս որտեղ որ կարողանում է, որտեղ որ հնարավոր է, փորձում է Հայաստանի դեմ հայտարարություններ հարուցել, Հայաստանի դեմ տարբեր կոչեր, տարբեր խոսքեր ձևավորել, մասնավորապես մենք տեսնում ենք, որ Թուրքիան է անընդհատ այդպիսի կոչեր անում, եւ զարմանալի չէ, որ այդ կոչերը անում է Թուրքիան, որովհետեւ Ադրբեջանը Թուրքիայի մերձավոր բարեկամն է, բայց կան նաեւ այլ երկրներ, օրինակ Պակիստանի կողմից ենք մենք տեսնում եւ այլն եւ այլն։ Այս ամենը աշխարհակահաղական խաղի մեր հատվածի, եթե կարելի է այդպես ասել, մեր փոքր հատվածի մասն է կազմում, որտեղ իհարկե մենք հասկանում ենք, որ այդ հայտարարությունները միայն Հայաստան եւ միայն Ադրբեջան չեն վերաբերվում, դրանք ընդհանուր աշխարհակահաղական շահերին են վերաբերվում, բայց Հայաստանը եւ Ադրբեջանը նույնպես ունեն իրենց մասնաբաժինը եւ երկուսն էլ դրանք փորձում են օգտագործել։ Իրանը ոնց որ չի արձագանքել այս միջադեպերին, այս իրադարձություններին, ի՞նչն է խնդիրը, զբաղված է ներքին հարցերով, թե ուղղակի Իրանը ստվերային շարգրգռվածություն ունի այս ընթացքում։ Իրանը լուրջ խնդիր ունի այս պահին հենց ծեր նշած ներքին հարցերի հետ կապված, որովհետև գիտենք ինչ է տեղի ունենում Իրանում, ընդ որում տեղի ունենում այնպիսի գործընթացներ, որոնք կարծես թե վերջին 30-40 տարիներին չէին եղել Իրանում, միանում են շարժման այնպիսի մարդիկ, ովքեր նախկինում իրանական այդ իսլամական ռեժիմի հետևորդներ էին, ինչը բավական խառնել է Իրանի պլանները, Իրանի պաշտոնական այս պահին գործող իշխանությունների պլանները։ Այնուամենայնիվ Իրանի կողմից արձագանք սպասելը ճիշտ էր եւ ճիշտ կլիներ, որպեսզի Իրանը արձագանքեր որոշակի հայտարարություններով, բայց կարծես թե Իրանին ավելի շատ հետաքրքրում է այդ զանգեզուրյան միջանցքի չլինելու խնդիրը եւ այդ հատվածի հետ կապված է ամեն անգամ Իրանն ազգայնություն ցուցաբերում, քան Արցախի հետ կապված հարցերում, ինչը նորմալ է աշխարհակահաղական առումով Իրանի համար կարևոր է Սյունիքը եւ որևէ լուրջ կարևորություն Արցախը չի ներկայացնում։ Թուրքիայում հայտարարել են, որ Ադրբեջանի Արցախի հարավային մասում անցկացված զորավարժությունից զորքերը դուրս չեն գա միջով չլուծվի Զանգեզուրի միջանցքի հարցը, սա ռազմական սպառնալիք է, ըստ դեպքում արդյոք Իրանը չպետք է նաև հայտարարությամբ կամ ինչ-որ ձևով արձագանք։ Սա իմ նշած ճնշման միջոցներից եւս մեկն է, ինչի միջոցով փորձում են Հայաստանին ահաբեկել, փորձում են Հայաստանի նկատմամբ այնպիսի ճնշում գործադրել, որպեսզի հայկական իշխանությունները զիջումների գնան տարբեր հարցերում, ինչը նորմալ է, նման հայտարարություններ, նման կոչեր, նման, չգիտեմ, սպառնալիքներ, եթե այդպես կարելի է դա բնութագրել, դեռ շատ են լինելու, Հայաստանը պետք է պատրաստ լինի, եւ նաեւ սադրանքներ են լինելու բազմաթիվ, Հայաստանը պետք է նաեւ այդ սադրանքներին պատրաստ լինի։ Ընդ որում ես մի կարևոր բան կցանկանայի նշել, որ այն իրավիճակը, որը կա Լաչինում, բավական հետաքրքիր հնարավորություններ է տալիս Հայաստանի հետագայում բանակցային գործընթացում, որովհետեւ տեսեք, Ադրբեջանը անընդհատ հայտարարում է, որ Արցախի ժողովուրդը կարող է ունենալ նույն իրավունքները, ինչ ունեն Ադրբեջանի ոչ էթնիկ հայ բնակիչները, բայց փաստացի մենք տեսնում ենք իրավիճակ, երբ ընդհանրապես բնապահպաններ, ովքեր պետական մարմիններ չեն, ովքեր ռազմական մարմիններ չեն, պաշտոնական ներկայացուցիչներ չեն, կարողանում են 120,000 հայության, այսպես ասենք, բլոկադայի մեջ, շրջապատման մեջ պահել, եւ ստացվում է այնպես, որ Ադրբեջանի համար այդ բնապահպանների քշելը, բնապահպանների այդպես հեռացնելը, որպեսզի եթե իրենք գտնում են, որ նրանք իրենց քաղաքացիներն են, իրենց քաղաքացիներն իրենց տարական իրավունքները կարողանային իրացնել,
լուրջ խնդիր է։ Հետագայում Հայաստանը կարող է բանակցային գործընթացում ներկայացնել, որ եթե Ադրբեջանը չի կարողանում նույնիսկ իր բնապահպանների հետ կապված խնդիրը լուծել, ինչպես է կարողանալու այդ 120 000 հայերի իրավունքները պահպանել։ Եվ սա ևս մեկ արգումենտ է, ևս մեկ փաստարկ է, որի միջոցով կարելի է միջազգային հանրությանը ցույց տալ, որ Ադրբեջանի տարածքում Արցախահայությունը իր իրավունքները պաշտպանել չի կարող։ Մի քանի օր առաջ Հայաստանում էր Մեծ Բրիտանիայի հետախուզության կամ գաղտնից առաջան իրենց ղեկավարը, ինչու էր պայմանավորված նման պաշտոնյայի հետաքրքրությունը Հայաստան այցով։ Ճիշտն ասած, ես Եվ կապ ունի արդյոք ես իրադարձությունը։ Ես կոնկրետ չգիտեմ, թե ինչ նպատակով էր եկել, եւ բնականաբար որևէ հայտարարություն չի արվել դրա հետ կապված, այնուամենայնիվ հիշենք, որ նրանից առաջ Միացյալ Նահանգների, այո, հետախուզական վարչության պետներ ժամանել Ռուսաստանի, ուրեմն FSB-ի դաշտային այդ բյուրոյի պետներ Հայաստան ժամանել, այսինքն կան որոշակի գործընթացներ, որոնք Հայաստանում տեղի ունենում, շատ հնարավոր է, որ դրանք կապված են ոչ միայն Արցախի կամ Լաչինի այս լոկալ իրադարձության հետ, այլև կապված են ընդհանուր աշխարհակաղակական իրավիճակի հետ, Հայաստանի կողմնորոշումների հետ, այդ զանգեզուրյան միջանցք կոչվածի հետ, դրա վերաբերյալ Հայաստանի կոչ դիրքորոշման հետ, որովհետև մենք տեսնում ենք, որ որոշակի առումով փոփոխություններ են տեղի ունենում հենց Հայաստանի դիսկուրսում, պաշտոնական դիսկուրսում, խոսույթում, եթե նախկինում օրինակ Հայաստանը վարչապետի միջոցով առաջարկում էր կողմերին հետ քաշվել սահմաններից, այսօր խոսում են նրա մասին, որ ադրբեջանցիները առանց որևէ նախապայման պետք է դուրս գան Հայաստանի սահմաններին, այսինքն որոշակիորեն կոշտացել է Հայաստանի դիրքորոշումը, այս ամենից կարելի է ենթադրություններ անել, որ թե այս այցերը, թե ընդհանուր առմամբ արտաքին քաղաքական իրավիճակը որոշակի առումով նպաստավոր գործընթացների հնարավորություն են տվել, այդ պատճառով էլ Հայաստանը որոշել է որոշակիորեն կոշտացնել իր դիրքերը։ Անդրադառնանք ընդդիմության գործելաուղին, ընդհանրապես այս իրավիճակում ոնց գնահատեք ընդդիմության վարկագիծը, նրանց գործելաուղը, քայլերը։ Ցավալիորեն ընդդիմություն կոչվածը, որը ազգային ժողովում երկրորդ եւ երրորդ ուժերն են, այդ միասին են մեկ ընդդիմություն, չի իրականացնում այն գործառույթները, որոնք պետք է իրականացնել նորմալ ժողովրդավարական իրավական հասարակությունում, եւ չի իրականացնում նաեւ տրամաբանության տեսակետից, որովհետեւ եթե ցանկացած ընդդիմություն, ընդհանրապես աշխարհում այդպես է, ցանկացած ընդդիմություն, եթե ցանկանում է գալ իշխանության, պետք է հասարակությանը փորձի համոզել, որ իրենք կարող են խնդիրները լուծել ավելի լավ եւ միջոցները ցույց տալ, քան դա անում է իշխանությունը։ Ցավալիորեն մեր ընդդիմությունը որևէ կերպ ամենակարևոր, ամենալուրջ խնդիրներին ուշադրություն չի դարձնում, խոսում է միայն իշխանապահության մասին, խոսում է Արցախի մասին առանց մեխանիզմներ ներկայացնելու, առանց հնարավորություններ ներկայացնելու, այսինքն չի խոսում հասարակության հետ։ Եվ դա ունի իր պատճառը, այս պատճառն այն է, որ այդ քաղաքական սեգմենտի առաջնորդների կարծիքով իշխանությունը հասարակությունը չի ձևավորում եւ իշխանությունը տրվում է ինչ որ կենտրոնների կողմից, եւ նրանք այդ մասին իմիջայլոց բացահայտ հայտարարում են, եւ նրանք կարծում են, որ իմաց չունի, կարիք չկա հասարակության հետ խոսել կամ ինչ որ մի բան ցույց տալ, պետք է ուղղակի սпасել հնարավորության, որպեսզի այդ կենտրոնները իրենց վրա ուշադրություն դարձնեն, եւ դրա տակ էլ հենց տարբեր ակցիաներ են իրականացնում, տարբեր գործողություններ են իրականացնում սпасելով այդ հարմար պահին։ Ցավոք սա Հայաստանը տուժում է դրանից, որովհետեւ իմ նշած առաջին տարբերակի դեպքում իշխանություններն էլ ստիպված կլինեին ավելի ակտիվ աշխատել, գուցե այլ ընտրանքային հնարավորություններ տեսնեին ընդդիմության առաջարկների մեջ, գուցե դրանք հնարավոր լինել կապիտալացնել եւ ներկայացնել թե միջազգային հանրությանը, թե ընդհանրապես արտաքին քաղաքական դաշտում, բայց մենք այդ ամենից զրկված ենք այսպես կոչված ընդդիմության, այսպես նեղ մտածելակերպի պատճառով։ Արցախի իշխանությունների քայլերը ոնց գնահատեք, նրանց մի ներկայացիչների մի մասը Հայաստանում է, չի կարող վերադառնալ Արցախ, բազմաթիվ ակցիաներ են կազմակերպում, բայց հիմնականում, այսպես ասենք, արևմտյան դեսպանատան, Ռուսաստանի նաև, բայց ՄԱԿ-ի մոտ են ակցիաներ կազմակերպում, ընդհանրապես արդյունավետ են կամ ճիշտ քայլերը արդյոք առաջնորդվում։ Կարծում եմ, այո, նրանք անում են այն, ինչ հնարավոր է այս վիճակում, փաստացի Արցախում ստեղծված իրավիճակից հետո, նկատում եմ, կարող 4-րդ պատերազմից հետո ստեղծված իրավիճակում Արցախի իշխանությունների գործողությունների սպեկտրը շատ սահմանափակ է, եւ նրանք ընդամենը կարող են նմանատիպ գործողություններ իրականացնել եւ հայտարարություններ անել, ավելին անել չեն կարող,
ես գիտեմ, բոլորս էլ գիտենք, որ ռազմական ներուժը Արցախի չի կարող բավականացնել որպեսի ռազմական միջոցներով այդ խնդիրը լուծեն։ Մնում է միայն դիվանագիտությունը, իսկ դիվանագիտական առումով միայն Հայաստանը ունի հնարավորություններ, Արցախը Հայաստանի միջոցով է միայն կարողանում, թերևս բացառությամբ այս վերջին դեպքի, երբ Արցախի նախագահը պատվիրակությամբ հյուրընկալվեց Ֆրանսիայում, ինչը շատ լավ հնարավորություն էր խնդիրների մասին բարձրաձայնելու, այլ հարց է ինչքանով դա արդյունավետ օգտագործվեց։ Այնուամենայնիվ այս ստեղծված իրավիճակում այն ինչ անում են Արցախի պաշտոնյաները, թե այստեղ, թե Ստեփանակերտում, կարծում եմ հնարավոր առավելագույնն է։ Հայաստանի մեղադրում են ընդդիմադիրները, նաև որոշ քաղաքական ուժեր, որ Հայաստանը այդքան էլ ակտիվ չէ Արցախի հարցում, տվյալ դեպքում այս իրավիճակում, այլ կերպ ասած մենակ է թողե Արցախին։ Կա նման բան, թե այս փուլում անհրաժեշտ է, որպեսզի Արցախը եւ Հայաստանը համեմատաբար առանձնացված գործեն։ Ես համաձայն չեմ այդ գնահատականների հետ, Հայաստանը անում է հնարավորը Արցախի հետ կապված այս խնդիրը լուծելու համար, իհարկե բացի նորից բացառանք ռազմական միջոցները դիմելը, որովհետեւ դա մենք չգիտենք, գուցե պատասխանատու դերակատարները, պաշտոնյաները գնահատականներ են տալիս, որ դրա հնարավորությունը այսօր Հայաստանը չունի եւ ռազմական միջոցներ չեն իրականացվում։ Բացի ռազմական միջոցներից մնացած առումով Հայաստանը անում է հնարավորը, բայց նորմալ է, որ Հայաստանը իր կարմիր գծերը չի հատելու այս խնդրի հետ կապված, այսինքն օրինակ Զանգեզուրյան միջանցքի համաձայնություն չի տալու այս խնդրի հետ կապված, որովհետեւ գոնե դա չթույլատրել այս պահին մեր հնարավորությունները ներում են։ Իսկ մնացած առումով այն կետերում, որտեղ կարմիր գծեր չեն հատվում, Հայաստանը փորձում է իր հնարավորությունները ամբողջապես օգտագործել, նկատում եմ Հայաստանի իշխանությունները այս պահին, որովհետև մենք խոսեցինք այն մասին, որ ընդդիմությունը, օրինակ, իր գործառույթները չի իրականացնում, ինչի պատճառով մենք ունենք որոշակի թերի կողմ ընդհանուր առմամբ, որովհետև պետության գործունեությունը համախումբ է ընդդիմության եւ իշխանության գործողությունների, իսկ եթե կողմից որևէ մեկը իր գործառույթները չի իրականացնում, բնականաբար դժում է ամբողջ պետությունը։ Այս իրավիճակը, եթե մի քիչ էլ երկարի կամ շարունակի երկարի, արդյոք Հայաստանը ունի նահանջի կամ զիջելու այլևս տեղ։ Հայաստանը նահանջի զիջելու տեղ չունի այն գործոնների հետ կապված, որոնք մենք ենթադրում ենք եւ որոնց մասին խոսում ենք։ Խոսքը իհարկե Զանգեզուրյան միջանցքի մասին է, խոսքը խաղապահների մանդատ տրամադրելու մասին, ընդ որում մանդատ տրամադրելու հարցն էլ Հայաստանին է, չէ, մանդատ տրամադրելու հարցն է միջազգային հանրությունը պետք է լուծի, բայց այն պետությանը, որը այսօր փաստացի Ուկրաինայում պատերազմի մեջ է ամբողջ արևմուտքի հետ, ես չեմ պատկերացնում ինչպիսի իրավիճակ պետք է լինի, որպեսզի այդ նույն արևմուտքը մանդատ տրամադրի։ Այսինքն Հայաստանը զիջելու տեղ այն առումով, այն գործոնների հետ կապված, որոնք մենք ենթադրում ենք, որոնց մասին խոսում ենք, չունի, բայց գուցե կան այլ հարցեր, որոնց վերաբերյալ օրինակ գնում են բանակցություններ եւ որտեղ Հայաստանը փոխիչման հնարավորություն ունի, մենք չգիտենք դրա մասին, գուցե ինչ-որ ֆինանսական, տնտեսական եւ այլն, գուցե հենց նույն հանքերի հետ կապված հնարավոր է հանքեր թույլատրվի ադրբեջանցի մնապահպաններին ինչ-որ ժամանակով ես մուտք գործել դուրս գալ կամ նմանատիպ այլ գործողություններ, գուցե այդտեղ զիջումներ լինեն, դա մենք ժամանակի ընթացքում կհասկանանք։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ հյուրը քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր, կհանդիպենք առաջին